Նիկոլ Փաշինյանին էին փնտրում, որ սպանեն, չստացվեց, գրավեցին շենքեր, ինչ քաղաքական հետապնդում, Գագիկ Մելքոնյան։ Ֆակտոր TV-ին զրուցել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրված պատգամավոր Գագիկ Մելքոնյանի հետ։ Պարոն Մելքոնյան, երասխի ուղղությամբ կրակոցներով Գեղարքունիքում եւ Սյունիքում ռազմական բախում հրահրելով, Ադրբեջանը ճնշում է գործադրում Հայաստանի ղեկավարության եւ քաղաքացիների վրա։ Ինչ է Ադրբեջանի ուզածը, պահանջները որոնք են։ Ադրբեջանը պատերազմը չի համարում ավարտված եւ հիմա, քանի որ գործողություններն ընթանում են Հայաստանի սահմանամերջ շրջաններում, իրենք ուզում են սադրանքներով ներքաշել Հայաստանին պատերազմի մեջ։ Նրանք ունեցել են ծրագիր վերցնելու Սյունիքը, բայց քանի որ չի ստացվել, հիմա նպատակ ունեն մեզ պատերազմի մեջ ներքաշել։ Մենք լավ ենք գիտակցում, որ պատերազմը հիմա մեզ ձեռնտու չէ եւ չենք ներքաշվի, բայց դա չի նշանակում, որ մենք մեր սահմանները թողել ենք առանց պաշտպանության։ Մենք պաշտպանում ենք ամբողջ Հայաստանի սահմանագիծը, սահմաններն անառիկ են այսօրվա դրությամբ, կայն փոխադարձ կրակոցներ երասխում, Վարդենիսի հատվածում դրանք միշտ են լինելու են։ 1994 թվականից մինչև 2020 թվականը բոլոր սահմանամերջ շրջաններում կրակոցներ էին լինում։ Ռազմական դիվանագիտությունն Ադրբեջանի ղեկավարության մարտավարությունն է կրակել, սադրել եւ քաղաքական պահանջներ ներկայացնելով զիջումների գնալ։ Հայաստանն ունակ է այս ամենին դիմակայելու։ Ադրբեջանն այս կրակոցներով ցանկանում է այնպես անել, որ վախեցնի Հայաստանի ժողովրդին, ղեկավարությանն ու բանակին, եւ դրա դիմաց կորզի տարածքներ միջանցքի խնդիրը բարձրացնում, բայց մենք դա թույլ չենք տա։ Մեր սահմանները կարող ենք պահել անառիկ եւ կարող ենք դիմադրել, եւ եթե պատերազմ հրահրեն, մենք դրան էլ ենք պատրաստ։ ՀՀ զորամասերի ինչ ծավալ է մասնակցել ռազմական գործողությունների։ Կարծես թե ադրբեջանական կողմը թյուր կարծիք ունի, որ ՀՀ բանակը այլևս գոյություն չունի եւ սանձարձակ վարքագիծն արդյունք է տալու։ Կխնդրեմ, փարատեք այդ կասկածները։ Նախ ադրբեջանցիները, քանի որ հաղթել են, դա փաստ է, եւ իրենք այդ հաղթական բանը փորձում են շարունակել, դուխ ցույց տալ, բայց չէ, որ մենք ունենք հայկական բանակ։ Մենք վերականգնել ենք մեր ուժերը, անցել է արդեն 8 ամիս, եւ հիմա էլ բանակում փոփոխություններ են կատարվում։ Մենք ասել ենք, որ գնում ենք պրոֆեսիոնալ բանակի այդ քայլերը սկսում ենք եւ գնում ենք այդ ճանապարով։ Մենք կատարում ենք կադրային փոփոխություններ եւ լինելու են նոր փոփոխություններ, մանավանդ երբ արդեն կառավարությունը վերջնականապես ձևավորվի, դրան զուգահեռ նաեւ բանակում է փոփոխություններ կատարվում։ Բանակն իր մեջքն ուղել է եւ ի վիճակի է պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանները։ Պարոն Մելքոնյան, օրերս սկսվեց Վազգեն Մանուկյանի գործով դատական պրոցեսը։ Նրան իշխանության զավթման սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակային կոչերի մեղադրանքի առաջադրված։ Հիշելով փետրվարյան իրադարձությունները, բանակի այն ժամանակվա ղեկավարության գործողություններն ինչպես է գնահատում, ինչ էր փորձարվում անել եւ ինչպես է այս կառավարությունը աշխատելու իր հրաժարականը պահանջած գեներալների հետ։ Այդ ժամանակ գոյություն ուներ 17 մինուս, թե պլյուս էր, խմբավորում կար, որ Վազգեն Մանուկյանն էր ղեկավարում և նա էր ասում, որ բանակը պետք է շրջապատի կառավարության շենքը, գրավի և այլն։ Այդ մարդիկ, որ պայմանավորված էին քաղաքական ուժերի հետ, իրենք պետք է գրավեին կառավարությունը, նոյեմբերի 10-ին գրավեցին այդ ուժերը, ազգային ժողովը սպանելու աստիճան ծեցեցին ԱԺ նախարարին, սկսեցին մանգալ վարչապետին, նրա տուն մտան, իրենք ման էին գալիս վարչապետին, որ սպանեն, այսինքն հոկտեմբերի 27-ի կրկնությունն էր այդ ժամանակ տեղի ունենում։ Երբ որ դա չստացվեց, Վազգեն Մանուկյանը բանակին էր կոչանում, բայց բանակը այնքան խելամիտ եղավ, որ չգնաց այդ մարդկանց հետևից և ևս մեկ խայտառակություն չեղավ մեր երկրում։ Վազգեն Մանուկյանի կողմնակիցներ նրա ներգրավմամբ քրեական գործին քաղաքական հետապնդման պիտակ են կպցնում։ Ինչ կարող եք ասել, քաղաքական հետապնդում որտեղ եք տեսնում, իր կոչերը հեղաշրջում անել, գրավել եւ այլն բոլորն են տեսել, ինքը չի կարող հրաժարվել դրանից։ Գոյություն ունի համապատասխան կետ քրեական օրենսգրքում, որի համար պիտի պատժվի, ուրիշ բան չեն ասում, ինչ քաղաքական հետապնդում։ Վահան Քերոփյանը կոչի անում բերման ենթարկել խոպան գնացած բարեկամներին, աշխատողների պակասկա։ 2021 թվականի հունիսին Հայաստանի արտահանումն առաջին անգամ գերազանցել է 300 միլիոն ԱՄՆ դոլարը։ Այս մասին իր Facebook-յան էջում տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոփյանը։ Նա միաժամանակ կոչ է անում արտագնա աշխատանքի մեկնածներին վերադառնալ հայրենիք, քանի որ այստեղ աշխատուժի պակաս կա։ 2021 թվականի հունիսին աշխատատեղերի շուկան շարունակել է բուրնաճել, սահմանելով հարկման բազա ունեցող աշխատակիցների նոր ռեկորդ՝ 643256, մայիսի նկատմամբ պատճելով 8305-ով։ Այս ամենի հետ աշխատանքի սուր պահանջարկ կա շինարարության, գյուղատնտեսության, IT, մշակվող արդյունաբերության, նույնիսկ տաքսիի ոլորտներում։ Հետևաբար կոչ եմ անում արտերկիր խոպանի գնացած բարեկամներին բերման ենթարկել, մեր երկիրն ամրացնելու եւ զարգացնելու, գրել է Վահան Քերոփյանը։ Հիմա ես մի հատ օրինակ բերեմ, տեսեք ինչ պատերազմը սկսելա պատերազմից առաջ, դրանից հետո էլ ամիշտ ասում են, որ Ադրբեջանը մեր պատգամավորներ, ասում են Ադրբեջանը կրակեց։ Բայց ես վստահ եմ ու տեղյակ եմ, որ շատ ժամանակ եղելա, որ մեր կողմից են սկսել կրակել։
Թե ովքեր են եղել հներ, նուրեր, դա էլի արդեն կարևոր չի։ Իհարկե, հները ասենք ասեմ, նստած սպասում են, երազում են այն մոմենտին, որ մի հատ ադրբեջանցի կրակեն, որ հելեն նորից ժողովուրդ եւ Նիկոլ կլնգեն։ Այսինքն նրանք երազում են, նրանք ամեն օր նստած սպասում են, թե երբ պետք է մի հատ կրակեն, ասենք որ մի հատ վատ բան ասեն, ասեն, հեսա մտնում են Երևան, հեսա գալու են ձեզ սպանեն, մեզ սպանեն, հասկանում եք, սադրում են։ Բայց մենք նորից եմ ասում, պետք է հասկանանք, որ պատմությունը մի կողմանի չի լինում։ Այս պատմության կինոյի լավ տղեն հայերը չեն, թուրքերը վատ կամ հակառակը, հասկանում եք, սա պատերազմը երկու կողմանի քայլեր են անում, պաշտպանության նախարարությունները, երկրները քայլեր են անում։ Կարող է այնպես եմ, որ ասում եմ, սուտ պետք է ասել հայկական կողմից, որ հայկական շահերը չվնասվեն։ Հիմա ինչ ես գամ ասեմ, պետք չի խափեք, ոչինչ թող մեր շահերը վնասվեն, ասենք թող ինտերնամակում ասենք ինչ-որ բան կամ Եվրոպայում ինչ-որ բան խառնվի Հայաստանի դեմ, իհարկե ոչ։ Ես անձամբ հետևում եմ պաշտպանության նախարարության հրապարակումներին, ինչ որ ասում են, դա ճիշտն է։ Եվ ես չեմ մտնում համացանց ու սկսեմ քննարկել, թե խափում են, ճիշտ են ասում էսանը։ Ուրեմն, ինչ վերաբերվում է Ադրբեջանին, ստեղ լոգիկան պետք է հետևել, Հայաստանին, ասենք, բանի մոտ կրակոցները այդքան պետք չեն, ինչքան Ադրբեջանին։ Պապա, կոյմեն դիվենս խոմո։ Ինչ բան է իվանը պրատելիվը։ Okay. Ստրակ։ Ուրեմն, եթե լոգիկան հետևում են, Ադրբեջանին դա ուղղակի պետք է, որ Պուտինի հետ խոսալուց ասի, տես հայերը ինչ են անում, սենց, նենց, այդ ճանապարհը, այդ սահմանները, որ ասենք ինչ որ միտեղ շարժում փորձի ստեղծել, եւ Թուրքիային, իհարկե, որովհետեւ Թուրքիայից 500 մետր սահմանի վրա է, այնտեղ որ ռուսերը կանգնած են, արդեն Թուրքիան է, եւ կարողանան Թուրքիան էլ ներգրավեն այդ խոսակցությունների մեջ, իմ կարծիքով դա չի ստացվի, որովհետեւ պարզ պատճառ կա, Ռուսաստան ուզում է հայերի սիրտը շահի։ Հիմա այս մասով էլ ասեմ, Ժորժան, այս մասն էլ է կարևոր։ Տեսեք, Ռուսաստանի, Ռուսաստանը Հայաստանին դավաճանեց, դա փաստ է, դա ասեն բան չի, որ ես եմ կարծում, դա փաստ է, իր զինակցին փուրը տվեց, դրա հետևանքները շատ ծանր եղան եւ լինելու են Ռուսաստանի համար։ Ուղղակի իրոնիան գիտեք ինչու՞ն է, որ Ռուսաստանի փրկությունը հիմա Հայաստանի մեջ է։ Դասեք ինչու՞, բացատրեմ, Ռուսաստանը շատ ուժեղ պրոբլեմ ունի Եվրոպայի, Ամերիկայի հետ, շատ ուժեղ, էկոնոմիկայի կողմից ճզմում են նրան, եւ մի քանի ամսից հետո, եթե ամեն ինչ չկարգավորվի այնպես, ինչպես Ամերիկան, Եվրոպան են ուզում, կջախջախվի Ռուսաստանը վերջնականապես։ Այդ սիստեմը, որ կա, կջախջախվի Պուտինի, Կրեմլի, այդ Կրեմլի սիստեմը կջախջախվի։ Դրան թույլ չտալու համար նրանց պետք է ինչ որ միտեղ քայլեր դնել եւ ասեմ ավելի, ընկերանալ Եվրոպայի եւ Ամերիկայի հետ։ Այս դրա միակ երաշխիքը հիմա Հայաստանն է, պատկերացնում եք, կարևորագույն երկիրը տարածաշրջանում, որը կարող է այդ դերակատարությունը լինի, դուք պատկերացրեք, եթե ռուսերը եւ ֆրանսիացիք Մինսկի խմբից դուրս, ռուսերը եւ ֆրանսիացիք միասին Հայաստանի ապահովությունը սկսեն գարանտ կանգնել եւ սկսեն ապահովել Հայաստանի սահմանի անձեռնմխելիությունը։ Ու դա ռեալ բան է, Ժորժան, հասկանում եք, Ռուսաստանի